Պարոն Սիմոնյան, արձանագրենք, որ դուք որոշել եք նաև մեզ և մեր ընտրողների մասով կոմունիկացիան ապահովելու խորհուրդներ տալ, առաջարկում եմ դադարեցնել այդ անշնորհակալ գործը։ Արձանագրենք երկու կարևոր հանգամանք, հերթական անգամ կամայական մեկնաբանությամբ, կանոնակարգի և աշխատակարգի, սկզբում փորձ էր արվում գլխադասային անձնաժողովի նիստում պատգամավորի առաջարկությունը չդնել քվեարկության, հետո գրավոր ներկայացնելու պահանջի պայման դրվեց, դա էլ արեցինք, բայց հիմնական զեկուցողի իրավունքը, որ երաշխավորված է կանոնակարգով, ուղղակի արհամարվեց, ոտնարվեց, և հիմա ձեր կողմից նշված երրորդ հարցը հենց դրան է վերաբերում։ Ըստ էության, քանի որ որպես հատուկ կարծիք ներկայացնող անձինք այդ քվեարկության ժամանակ հնարավորություն չկա ներկայացնելու մեր կողմից հատուկ կարծիքը, ելույթի ժամանակ կանրադառնամ, բայց ուզում եմ ձեզ հարցնել, լավ, արձագանքի ժամանակ Պամինեսյան, հարցրեք, որտեվ ես անկեղծ ասած չգիտեմ ինչ մեկնաբանեմ, դուք ձեր կարծիքը ներկայացրեցիք, ինչ վերաբերում է անդիմության մասին ձեր ասածը, թե արդյոք որքանով եմ ես հետաքրքրված և ինչու եմ այդ դաշտ մտնում, այո, հետաքրքրված եմ որպես իշխող մեծամասնության ներկայացուցիչ, որովհետև Հայաստանի Հանրապետության համար կարևոր է ունենալ նորմալ գործող ընդդիմություն, և դա իրոք մեր համար կարևոր է։ Չլսեցի, պարոն Վարդանյան, տեղից խնդրում եմ մի խոսեք։ Ես էլ ձեր հետ չէի, խնդրեմ։ Խնդրում եմ դահլիճում լռությունը ապահովել։ Համեցեք, պարոն Մինասյանը, արձագանք։ Պարոն Սիմոնյան, հանրության համար առաջին հերթին կարծում եմ անհրաժեշտ է ունենալ մի իշխանություն, որ իր նախընտրական խոստումները կատարում է։ Մենք երեք հենց դրանով էինք զբաղված, որ արձանագրեցինք, որ քաղաքական մեծամասնությունը կարևորագույն ազգային օրակարգի հարցում ոչ միայն չի պահպանել իր նախընտրական խոստումները կառավարության ծրագրով ամրագրված խոստումները, այլ իրականացնում է ուղիղ հակառակը։ Արդյոք չեք մտածում, որ հիմա ձեր վարկագիծը որպես քաղաքական մեծամասնություն, որպես ազգային ժողովի նախագահ, ոչ միայն հակասում է պարզ տրամաբանությանը, այլ նաև օրենքների անտեսմամբ, սահմանադրական կարգավորումների անտեսմամբ ուղղակի մեր խորհրդարանը տանում եք անհասկանալի ուղղությամ, պարլամենտարիզմի, ինչպես պարոն Խաչատրյանը ասեց, ոչնչացման ճանապարհով։ Ես անկեղծ չեմ հասկանում, թե դուք ինչ գործ ունեք մեր նախընտրական խոստումների հետ։ Անկեղծ չեմ հասկանում։ Դուք նախընտրական, ձեր նախընտրական խոստումը, եթե ձևավորեն, դուք եկել էիք մեզ սպանելու, այո, և մեր գնդակահարությունն էիք բեմադրում և ուրախանում, դրա վրա խորովածանում, երբ որ դուք խոսում էիք, ես ձեզ չէի ընդհատում։ Եվ կարծում եմ, դուք ընդհանրապես ինչ գործ ունեք, ինչ վիրավորանք ասեցիք մեր ընտրողներին, մեզ ինչ վիրավորանք, ինչքան վիրավորանք կար ընդհանրապես օգտագործեցիք, այնքան արեցիք դա, որ նույնիսկ վիրավորանք բառը իր իմաստը կորցրեց, այնքան արեցիք, այնքան արժեզրկեցիք խոսքը, բառը, հիմա եկել եք իր ասում եք ձեր ընտրողները, դուք մեր ընտրողների հետ ինչ գործ ունեք, պարոն Մինասյան, մեր ընտրողները գնացել են մի մասը ընտրել առնվազն համար, որ դուք հանգարցակի ստեղ չհայտնվեք, ինչ գործ ունեք մեր ընտրողների հետ, այդ մասով մենք մեր ընտրողների մի ստվար զանգվածի ցանկությունը կատարել ենք, իսկ մենք մեր ընտրողների հետ կխոսենք 2026 թվականին և իրենք իրենց որոշումը կկայացնեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, հարցերը ավարտվեցին։